Բարև ձեզ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսություն ներկայացնում աշաբաթվա լուրերյան փոփիչ ծրագիրն Արցախի բարբառով։ Արցախ 6800 խոհակարում չնշկող քինան ու զրկված ընկերություն ստանալի հնարավորություն ան։ Սամոսատին 1800 տարեկան ջենդերի մոստը երկրաշարժին դարդան վնասվալ չի։ Կտրոնով տրամադրվող պարենային ապրանքների ցանկը լայվալա։ Արցախի թեմի աջակցությունով խնուշինակ ասածիկը կապիտալ վերանորոգվում ա։ Աջակցին Արևմտյան Հայաստանը հեռուստատեսությանը։ Ադրբեջանը կառավարության գործակալներն ահաբեկչական գործողությունները Արցախը 120 000 բնակչությանը շրջափակման մեջ են պահում։ Շրջափակման դարդան սնունդը Խրեգյա ու հունվարի 9-ից 45 սադիկա փակվալ, 56 նախադպրոցական շկոլն է։ Տեղեկագրին տվյալներով 6828 խոհարար կարում չտեսի քինան զրկվելով համապատասխան կրթություն ու խնամք ստանալի հնարավորություն ան։ Արևմտյան Հայաստան տեղ ունեցած երկրաշարժը մի քանի պատմական կառույցների վնասատվալ։ Սամոսատին Քաթա Գավառի Քարաքուշա Քրծին Երան 10 մետր բարձրությամբ սյունն ա վնասվալ։ Սա Արևմտյան Հայաստանը ամենապնդ մոստն ա ու աշխարհում ամենահներից մինն ա։ Արցախա քաղաքացիներին ցնդամթերքի առաջին անհրաժեշտության ապրանքներին ու մի քանի տեսակների վաճառ քինաձեռք բերման հետի նախատեսված կտրոնե բաժանելի երկրորդ փուլը փետրվարի 18-ից ա սկսվելան։ Սրա մասին Արցախ պրեսի թղթակիցին հետ զրույցում ասալա Արցախա հանրապետության բնակարանային հարցերի կոմիտեի նախագահին ժամանակավոր պաշտոնակատար Ինա Իշխանյանը։ Ստեփանակեր 19 սպասարկման կետերին տեղը 18-ն են։ Ժողովուրդ կարին ժամը 9-ից կյան սպասարկման կետեր յուրանց հասանելի կտրոնեն ստանալի հետի։ Փետրվարի 20 մեկի ցիրեկատ պրոդուկտելա իվիլինան, ծյու, ֆրուկտ, բանջարեղեն, մինգել, լվացի պարաշոկ։ Արցախամարտուն աշրջանին համայնք ասածիկին շենքը վերանորոգում են։ Սրա մասին Արցախ պրեսին թղթակիցին հետ զրույցում ասալա խնուշինակ համայնքապետ Կամո Մուրսալյանը։ Վերանորոգումը իրականացնում է հայ առաքելական եկեղեցու Արցախ ԱԹՄ-ի բարեգործական ծրագրավը։ Արևմտյան Հայաստանը Տելևիդինի շարունակում է յուրան անխափան գործը։ Մեր Տելևիդինին ինքնագովազդ դավ չի զբաղվում, տղավ Արևմտյան Հայաստանը պատմությունը նշան ստամ։ Մինգեր Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահին, կառավարության, ազգային ժողովին ու մյուս կառույցներին գործնք նշան ստամ։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությունը ավ մեր Տելևիդինուն հնարավորություն ավելիին ուժեղանում։ Միասին մենք ուժեղանք։ Մհենք Անդրանիկ Արաբո երգը նվիրում ենք մեր սիրելի դիտորդներին։ Կտեսնվենք հաջորդ շաբաթ։